Ասումա որ իմ սիրածներն են բռնաբարել իմ երեխային։ Քո երեխան նարկոտիկա օգտագործում։ Սկսեց ցնցումներ, տակը կեղտոտում էր։ Տղուվեր են դանագեն քաշել, վախեցել, խփին, ասումա, ձեռներս կապին, ասումա, դի երկոր պահեցին, ասումա։ Սեռական հարաբերություններ ունենում միա սեռական տարբերակով։ Բերանը պին փակում են, որ չգորա ու գործողությունները։ Շուտ արեք, երեխային տարեք հոգե բուժարան։ Երեխեն վատ վիճակում է, բռնաբարված վիճակում է։ Եկան ընձի բարձրին, ասին են մեզ տղուտ գլուխն է կուտենք, մի տես, մի բողոքի բանն է արի։ Գժվել կարելի է, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից դերս։